դա ավելի լայն կոնցեպտով կարծում եմ, որ կներկայացվի Արցախի հիմնախնդրի հետ կապված, այսինքն արցախահայերի վերադարձի հնարավորություն, անվտանգային կայուն մեխանիզմների կիրառման միջոցով եւ բնականաբար այդ առումով ֆորմատը, որը կարող է կրկին վերակենդանացվել, դա նոյեմբերի 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, չնայած որ եթե չեմ սխալվում, գոնե ռուս խաղաղապահների ներկայության հաշվով դա ուներ ժամկետներ եւ մոտավորապես այս ժամանակահատվածում այդ ժամկետները լրանում են, բայց որևէ կերպ կրկնում եմ, դա չի բացառում, որ եթե գնա ձևաչափի ակտիվացման գործընթաց եւ Ռուսաստանը ունենա հնարավորություններ եւ ցանկություն, այդ օրակարգը կարող է առաջ մղվել։ Ես չեմ կարող գնահատել դրա հաջողության ուրեմն հավանականությունը որքան է, բայց դա օրակարգ է, որը կարող է առաջ մղվել։